88-ի աղետից 26 տարի անց 88 վթարային կառույց կա Գյումրիում։ Երբ է քաղաքը ձերբազատվելու երկրաշարժի խոսում վկատնակներից եւ վթարային շինություններից։ Անկոտրում կամք եւ առաջընթացի աննկուն ոգի Գյումրեցին կռիվ տվեց եւ հաղթեց մահին անգամ։ Զինծառայող Արթուր Մարկարյանին ընկերները ցավով են հրաժեշտ տալիս նրա Facebook-յան էջից ափսոսանքն ու կորուստի վիշտ մեն արտահայտել ծանոթ անծանոթները։ Վթար Գյումրու Երևանյան խճուղում ՎԱԶ 2106-ը բախվել է Volkswagen-ին, վերջինս էլ ծառի։ Քաղաքացիական ժողով Գյումրու Թատերական հրապարակում Ռաֆի Հովանիսյանը կողմ է առանց ցնցումների իշխանափոխությանը։ Հաստատվել է Հայաստանի Հանրապետությունում Միացյալ Նահանգների նոր դեսպանի պաշտոնում Ռիչարդ Միլզի թեկնածությունը, դրական քվեարկության դեպքում նա կփոխարինի Ջոն Հեֆերնին։ Քննարկումներ ցեղասպանության 100-երորդ տարելիցին ընդառաջ 2015 թվականն ու ցեղասպանության 100-երորդ տարելիցը Թուրքիայի համար տուգանային հարված կդառնան։ Օրվա տեղեկատվությամբ ազդարարել լրատվականը Ցայք մարզային հեռուստաընկերության ուղիղ եթերում բարև ձեզ։ Դեկտեմբերի 6-ին ժամը 8:30-ի սահմաններում ավտովթար է տեղի ունեցել Գյումրու Երևանյան խճուղի միջնամասում։ ՎԱԶ 2106 մակնիշի ավտոմեքենան բախվել է դիմացից եկող Volkswagen մակնիշի ավտոմեքենային, արդյունքում վերջինս էլ բախվել է մակեզրին գտնվող ծառերից մեկին։ Տուժածներ չկան, վնասը միայն նյութական է։ Դեպքի վայրում աշխատել են ճանապարհային ոստիկանության եւ ապահովագրական ընկերության աշխատակիցները։ Նշենք, որ մեր նկարահանման պահին այդ փողոցում դեռ նոր էին մեկնարկել ավազով մշակման աշխատանքները։ Ուցունոթի երկրաշարժից 4-րդ դարից ավել է անցել։ Այսօր աղետի գոտի հասկացությունը անցյալում է եւ որքանով է այն զարգացման գոտի։ Պատասխանատու մարմինները վստահեցնում են, արվել է հնարավոր ամեն ինչ խնդրի լուծման ուղղությամբ, սակայն Գյումրիում դեռ շատերն ապրում են ամբողջովին շարքից դուրս եկած տնակներում։ Մինչ օրս էլ անօթևանության խնդիրը հետաղետյալ քաղաքում ամենաառաջնայինն է։ Աղետից 2 եւ ավել տասնամյակի անցել 26 երկար ու ձիգ տարիներ Գյումրեցին գոյատևեց եւ հանուն ապրելու իր իրավունքի պայքարեց այս տնակներում։ Ժամանակավոր կացարաններ, որոնցում մարդիկ պետք է ապրեին ամենաշատը 1 տարի, շատերը սակայն մինչ օրս տնակային ավաններում են բնակվում, քայքայված առողջությամբ եւ ընկերացած միջատների բոլոր տեսակների ու կրծող ազգիների հետ։ Ինչ է արվել անցած 26 տարում, ինչ կարող էր արվել ավելին, ոչ չի հաջողվել, Շիրակի մարզպետը գնահատում է, արվել է հնարավոր ամեն ինչ աղետի գոտին զարգացման դարձնելու համար։ Երկրաշարժից հետո Գյումրիում կատարվել են մեծ մասշտաբի ներդրումներ։ Առաջինը դա բնակարան շինարարության վրա է ծախսվել մեծ գումարներ, համարժեքը 270 միլիոն ամերիկյան դոլարին, որ կատարվել է պետության կողմից եւ այլ կազմակերպությունների կողմից։ Վերջին ներդրումը, կարող եմ ասել, այս տարվա նորից 1.8 միլիարդ հատկացվեց 438 անօթևաներին ԲԳՎ ծրագրով ապահովելու համար։ Ասեմ, որ հետաքրքիր բան կա բնակարանային շինության հետ կապված, ուրեմն իշխան բնակարանային ֆոնդը կորուստ է ունեցել 88 թվականին։ Գրեթե այդքան այսօրվա դրությամբ կառուցվել է։ Փոքրիշ պակաս, բայց պետք է հաշվի առնենք, որ այն ժամանակ Գյումրիի բնակչությունը եղել է 230,000 մոտավորապես, այսօր դրա կեսն է։ 88-ի աղետի հետևանքով 88 վթարային կառույց կա Գյումրիում, դրանց ամրացման ուժեղացման համար պետ բյուջեն գումարներ չունի։ Բոլորն այս մասին գիտեն, քաղաքաշինության նախարարությունը մտածել են, որ պետք է այդ կառույցները դարձվեն առավել անվտանգ։ Այդ կիսակառույցները ընդհանրապես քաղաքում վերանան եւ որպես երևույթ վերանան, որտեղ նրանք միշտ հիշեցնում են իրոք երկու բանի մասին՝ եւ այդ տարիների մասին, եւ մեր այսօրվա ֆինանսական միջոցների սողության մասին։ Սրան զուգահեռ բնակարանաշինական տարբեր ծրագրերի իրականացմամբ կառավարությունն անօթևանության խնդիրը լուծել, սակայն մինչ օրս չի կարողանում։
Ցնել ավարտին։ Այս պահին բնակարաններ ձեռք են բերում այն անօթևանները, որոնք մինչև 2008 թվականի նոյեմբերի 1-ը բնակբաշխման հանրապետական հանձնաժողովին ներկայացրել են իրենց փաստաթղթերն ու ճանաչվել շահառուներ։ Մարդկանց այս խումբն հիմա խոճապի մեջ է կառավարության հետաքրքիր քաղաքականության արդյունքում, իսկ սկզբան է նրանց համար պետք է բնակարաններ կառուցեր Գլենդել Հիլզը։ Շին հրապարակի հասցեն էլ նույնն էր մուշ թաղամաս, հենց այնտեղ, որտեղ կառուցվեցին շենքերը եւ երկու փուլով շահագործվեցին։ Շին հրապարակում աշխատանքներ չմեկնարկեցին, բայց սա չխանգարեց, որ մշտապես Գյումրի այցելել Պաշտոնյաները դեռ չկառուցված շենքերի շահագործման վերջնաժամկետները նշեին։ Մինչև որ մտքերն իմի բերեցին, գործին անօթևաններին խառնեցին եւ երկու տարբերակ առաջարկեցին՝ ընտրել նոր բնակարանաշինություն են ուզում, թե բնակարանի գնման վկայագիր։ Երկրորդ տարբերակն ընտրեց Գյումրեցին, վերցրեց վկայագիրն ու կանգնեց խնդրի առաջ։ Բնական ենք փնտրում, կները գիտենք, իսկ քնին հնարավոր չէ, ասենք, պետք է անպայման վերան ավելացվի։ Թե գործազուր կանոթևանը որտեղից եւ ինչքան գումար է ավելացնելու պետության տվածին ինքն էլ չգիտե։ Ասում են շենքեր կառուցել դեռ չի նշանակում կենսապայման ապահովել։ Գյումրեցուն պետությունը թողել է իր հոգսի դարդ ու ցավի հետ մենակ։ Կուտակ թոշակեն կանոր։ Պապիրոզի փող 25000 է, ավրելու փող է։ Կեսին տուն տվել են, կեսին չեն տվել։ Մարդիկ տարապում են շենքի մեջը։ Ինչ ասեմ, նա բան չկա։ Երկիրը թալան է։ Տեքստիլ կոմբինատն է, մանրան գործարանը կառուցելու համար ստացել էին ստանոկները, ուր այդ ստանոկները, հե, ուր, ծախին ու կերան, 86 տարեկան եմ, ես կհեռանամ աչքս են լիննականին։ Արմենու Հիմինասյան, Խաչատուր, Գևորգյան ազդարար։ Հետ երկրաշարժյան տարիները գյումրեցիների համար եղան դժվարին, բայց պայքարով լեցուն։ Պայքարը միտված էր հանուն մարդու ապրելու իրավունքը պաշտպանելուն։ Գյումրեցին ոտքի կանգնեց, հասկացավ մի բան, որ կյանքը շարունակում է իր բնականոն ընթացքը։ Հարկավոր է առաջ ընթանալ եւ հետզհետե բարելավել կենսական պայմանները։ Մարդկային կյանքեր, կործանված ճակատագրեր, որ բացած երեխաներ միայնակ ծերեր։ 88-ի աղետից հետո սա էր մեր քաղաքի իրական պատկերը։ Գյումրեցու տունը քանդվեց, ընտանիքը քայքայվեց։ Եղած կորուստների նա լացելու ու սկալու ժամանակ չունեցավ։ Արջևում կրկին պայքար էր այս անգամ ապրելու ու գոյատևելու համար։ Սոցիալ-տնտեսական ծանր կեցությունը, անտուն անոթևանի կարգավիճակն էլ չկոտրեց Գյումրեցուն։ Նա իր մեջ ուժ գտավ, անչափ ցավն ու կորստի կսկիցը թաղեց հոգում ու սկսեց մտածել, ինչպես ապրել, ինչպես աշխատել, որ կարողանա իր հարազատների ու զավակների համար հնարավորինս մարդկային պայմաններ ապահովի։ Յուրաքանչյուրի հոգում մեծ պատմություն կա, որ ընթերցելու համար բավարար են այլ անհատի աչքերին։ Հետ երկրաշարժան դիմագիծը հիմա էլ պահպանված է Գյումրումի շարք թաղամասերում։ Քանի դեռ կան տնակները, երկրաշարժի մասին հիշողությունները միշտ վառ կմնան։ Երկրաշարժն եղավ 17-18 տարի, ախպերս դուրս մնաց Ռուսաստանում, հետո եկավ երկրաշարժից հետո, ինքը ստացավ 4 սենակը, ինձի հաշվի չառան դեր, ինչ որ ես էլ եմ ստեղ բնակել, բնակվում էլ եմ, ինձի չտվեցին, ես դիմեցի դադարան, դադարանը մերժեց։ 4 սենականոցը նստած է, ու ես էլ դուսն եմ։ 67-ամյա Աշոտ Մխիթարյանը արդեն 26 տարի այս փոքրիկ մաշված տնակում է բնակվում։ Գրեթե անմարդկային պայմաններում է նա ապրում իր 5 անդամից բաղկացած ընտանիքով։ Երկրաշարժին 4 սենյականոց բնակարան է կորցրել։ Փաստաթղթային խնդիրների պատճառով Գյումրեցին հիմա տնակի բնակիչ է։ Չունի օթևան, սակայն չունի եւ անօթևանի կարգավիճակ։ Դոմի գելի։ Դոմի մեջ ինչ ապրի ապրենք։ Հազը շինեմ, հազը փչանա, հա նորից էլի ջուր կկատա, նորից կշինեմ։ Ну, կամացեն ապրում եմ էլի։ Ու հուսսը կդրել եմ արդեն։ Աղջիկ ջան, որ թե ինձ ուշ թողեցին։ Ես ոչ անոթևան եմ, բայց 4 բնակարան եմ կործրել։ Այդպես ապրում եմ էլի։ Աշոտ Մխիթարյանն այլևս չի պայքարելու, համակերպել է եղած պայմաններին։ Փառք է տալիս Աստծուն, որ գոնե մարդկային կորուստներ չի ունեցելու, շարունակում է ապրել կենսական ամենաանհրաժեշտ պայմաններից զուրկ տնակում։ Բուրաստան Ավաքյանը եւս երջանիկներից է, ով մարդկային կորուստներ չի ունեցել։ 7 զավակի մայրը 4 սենյականոց բնակարան է կորցրել։ Փոխհատուցում ստացել է, Մուշ թաղամասում գտնվող 4 սենյականոց բնակարանում ապրում է իր ընտանիքը։
Մնացի 6 ամիս մնացի աղջիկ տունս թալանին։ Էդ 4 սենյակից վեշը իստակ կողթո։ Դե եկա։ Իմ շենքի տեղը, Եվրոպ շենքի տեղը դոմիկս տեղը։ 24 տարի դոմիկի մեջ է։ Մեծ ցավով ու հուզմունքով է հիշում աղետն ու դրան հաջորդած ծանր տարիները։ Երբ նկարագրում է անցած ուղին, չի մոռանում շեշտել, որ հերոս մայրը։ Նա մշտապես փոխել է բնակության հասցեն, աշխատել մոտ 10 հաստատությունում, կատարել ամեն տեսակ աշխատանք ու մեծացրել իր 7 զավակին։ 10 ջան տունն է։ 7 հատին երեխեքս են, 3 հատ է թորնին է սեր։ Միշտ չունեցա, այդ ամուսնացած աղջկաս, պանել նեգի Սպիտակ ամուսնացած էր, հինկնե թազա է ծնտաբերի, պանելներն եկել էր վզին, երևի ճանչեք ազգի հերոս Ավակյան շողին էր հինկը չեմպիոն, ձերկի գնդակ, հա, ճանցորդուես անվնաս էղա, կորուս չունեցա, մեհատան կորուս չունեցա ճանդան տունու տեղը։ Գյումրեցի յուրաքանչյուր ընտանիք իր պատմությունն ունի երկփեղկված, բայց հաղթողի նպատակասլացությամբ։ Գյումրեցու պատվախնդրության հարց է՝ պայքարել ու առաջ նայել, հաղթելով մահին անգամ։ Հեղինե Մանուկյան, Արթուր Մարգարյան, Ազդարար։ Մյուս թեմաների մասին. Գյումրու Թատերական Հրապարակում կայացել է ժառանգություն կուսակցության առաջնորդ Հրաֆի Հովանիսյանի հրավիրած քաղաքացիական ժողովը։ Թեև կուսակցության առաջնորդը նախապես հայտարարության հանդես եկել, որ ժողովը հրավիրում է ոչ որպես քաղաքական գործիչ, այլ շարքային քաղաքացի, այնուհանդերձ ներկային եղել նաև ժառանգություն խմբակցության ներկայացուցիչներ Զարուհի Փոստանջյանը և Արմեն Մարտիրոսյանը, կուսակցության մարզային կառույցի ղեկավար Վահագն Հովանիսյանը։ Ժառանգության առաջնորդ Հրաֆի Հովանիսյանը կներկայանար հանրությանը, Գյումրու Թատերական Հրապարակում հավաքվածների մի մասը երաժշտություն է լսում, մյուս մասը կուսակցության թերթներ ուսումնասիրում։ Ժառանգության առաջնորդն ի սկզբանե հայտարարությամբ էր հանդես եկել, որ քաղաքացիական ժողովը հրավիրում է ոչ որպես քաղաքական գործիչ, այլ շարքային քաղաքացի։ Հանրահավաքին էլ եկել էին մասնակցելու թեկուզ փոքրաթիվ, բայց տարբեր խավի, դիրքի ու պաշտոնի տեր մարդիկ, նույնիսկ ձմեռ պապը։ Նախքան հարթակին մոտենալը կուսակցության ղեկավարը նախ բարևեց ու մեկ առ մեկ սեղմեց քաղաքացիական ժողովի մասնակիցների ձեռքերը։ Այնուհետ նա հանդես եկավ ձոնով։ Միգուցե նրանք ստիպված են լինել խենթ, քանի որ նրանք, ովքեր խենթ են այնքան, որպեսզի մտածեն, թե կարող են փոխել աշխարհը, հենց նրանք են, ովքեր դա անում են։ Գեցե Գյումրի, գեցե Շիրակ աշխարհը, գեցե այդ հաղթանակը, որ գալու է։ Ողջունում ենք ձեզ։ Սա Հրաֆի Հովանիսյանի հրավիրած քաղաքացիական ժողովն է մայրաքաղաքից ու Վանաձորից հետո։ Կուսակցության առաջնորդի խոսքով նմանատիպ հանդիպումները ժողովրդի հետ տևական բնույթ են կրելու։ Միայն այդպիսով կարող ենք հասնել հաղթանակի և հարթ իշխանափոխության, ասում է նա։ Ազատ, անկախ ժամանակադրական Հայաստանը, որը գալու է նոր իշխանությունների կողմից, որոնք գալու են շուտով, ձեր միջոցով, այդ նպատակները մի օրվա բան չեն, մի միտինգի խնդիր, ոչ էլ մի ընդրության անգամ, մի պայքարի հարց, այդ դևական աշխատանք, միասնական հրապարակ, և մեր ձեռքը մեկնելով քաղաքական և քաղաքացիական դարբեր ուժերին, ասում ենք, որ ժամը եկել է առանց ուշման գերդելու միացյալ օրակարգը, միացյալ հարթակը, այն հաշտակը, որ միասին մենք ձևավորել ենք, այդ հարթակում պետք է մենք բոլորս հավաքվենք եւ ժողովրդիդ առաջ հաշվետու ժողովի նման մենք պետք է առաջադրենք մեր խնդիրները, այն ծրագրերը, որի միջոցով մենք պետք է այս քայլերը, որի միջոցով մենք պետք է կարողանանք այդ ամենը փոխել։ Ժառանգության ներկայացուցիչների կարծիքով ներկայիս իշխանությունները բարում են թույլ քաղաքականություն, փոխարենը կայուն կամք են դրսևորում ընդդիմադիր դաշտի ուժերը։ Հասարակությունը այսօր պետք է պահանջի ոչ միայն երեք քաղաքական ուժերի պահով միասնություն, միասնական օրակարգ, միասնական հարթակ, միասնական գործողություններ, այլ հասարակությունը պետք է պահանջի բոլորիս միասնությունը, խորհրդարանի ներսում գործող ընդդիմադիր ուժերի, խորհրդանից դուրս գտնվող քաղաքացիական հասարակության,
ներկայացիչներ, բոլորս միասին լինենք։ Ձեր բարբարով եմ ուզում ասեմ, ասպեր այսպես ինչ չէ պետք լինի։ Ինքն էլ իրեն պատասխանում էր, ինչ չէ կեղնի թող եղնի։ Չէ, ինչ չէ կեղնի թող չեղնի, ինչ չէ պետք եղնի, մենք պետք է անենք որ լինի, ժողովուրդ ջան։ Պարոն Հովանիսյանը, անկախ դրանից, ինչ է տեղի ունենում այսօր այս բանակցությունների ընթացքում, միևնույն է, չի լքելու ոչ մի հրապարակ, լինելու է ձեր հետ և ձեր հետ միասին փորձելու են գտնել այն ճանապարհները, որը բերելու են ամրագրման և ըստ էության մենք տոնելու ենք մեր հաղթանակը։ Այն, որ մեր երկրին անհրաժեշտ է իշխանապողություն, դա միանշանակ է, վստահեցնում են ժառանգականները։ Միայն թե պետք չէ արյուն թափել, իրենք ընտրել են պայքարի այն տարբերակը, երբ չկա ություն եւ առաջնային են համարում հասարակության տարբեր շերտերի ներկայացուցիչների հետ անընդմեջ հանդիպումներ եւ զրույցներ ունենալը, մտքեր փոխանակելը։ Նրանք կարևորեցին նաեւ ցուրտ եղանակին գյումրեցիների թատերական հրապարակում գտնվելու փաստը եւ խոստացան պայքարը շարունակել արդեն գալիք տարում։ Ալլա Բաղդասարյան, Արթուր Մարգարյան, Ազդարար։ Հոգևորականները կակտիվացնեն իրենց այցելությունները Հայաստանի քրեակատարողական հիմնարկներ։ Այստեղ կարևորում են, որ բանտարկյալը իրեն մերժված չզգա, միայն այդ դեպքում կարող է հետագայում լիարժեք վերաինտեգրվել հասարակությանը։ Ու այս առումով օգտակար կարող են լինել հոգևորականները։ Քրեակատարողական հիմնարկներում հոգեծառայություն մատուցելը Տեր Ռուբեն Աբեղազարքարյանը պարտականություն է համարում, քանի որ Քրիստոսն էլ գնացել է այնտեղ, որտեղ իր խոսքի կարիքը զգացել են։ Տեր հայրը արդեն 4 տարի է ինչ աշխատում է դատապարտյալների հետ։ Արդյունքների մասին խոսելիս նշում է, որ 100 դատապարտյալից, ում հետ հոգևորականներ են աշխատել, ազատվելուց հետո միայն 2-ն են կրկին սայթակել։ Այսօր Կալանավայրերում հոգևոր ծառայություն է մատուցում 7-ից 8 հոգևորական։ Տեր Ռուբենը նկատում է, որ եթե այցելությունները լինեն ամենօրյա, շաբաթական 1-2 անգամի փոխարեն, վիճակը ավելի կբարելավվի, իսկ արդյունքը կլինի տեսանելի։ Մեզ դեր են խաղում մեր հոգևորականները։ Ինչն է դա նպաստում։ Դա կարևոր է, որպեսզի մենք հետագայում կարողանանք այդ անձանց մոտ պահպանենք եւ ամրապնդենք այն արժեքները, որը կայուն ձևավորվել է մեր հասարակությունում։ Մենք գնում ենք այնտեղ, որպեսզի իրենց դեպի Քրիստոս առաջնորդենք։ Ուրիշ մենք այնտեղ անելիք չունենք իրականության մեջ։ Իրենց հավատքն ենք մենք զարգացնում։ Դեկտեմբերի 4-ին մահացած զինծառայող Արթուր Պերճի Մարգարյանը գյումրեցի էր, սովորում էր Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանի Գյումրու մասնաճյուղում։ Այսօր արդեն Արթուր Մարգարյանի Facebook-յան էջը ողողված էր ուսանող ընկերների եւ ծանոթների ցավակցական գրառումներով։ Առաջ Աստված լավ մնացեք տողով, նա բանակ մեկնելուց առաջ հրաժեշտ էր տվել իր ընկերներին, իսկ այսօր Արթուրի էջում նրան ծանոթ անծանոթներն էին հրաժեշտ տալիս, բայց ընդմիշտ։ Հիշեցնեմ, որ դեկտեմբերի 4-ին ժամը 15:40-ի սահմաններում մահացու հրազենային վիրավորում էր ստացել Պաշտպանության բանակի հարավարևելյան ուղությամբ տեղակայված զորամասերից մեկի զինծառայող 1995 թվականին ծնված Արթուր Պերճի Մարգարյանը։ Շարքային Արթուր Մարգարյանը հայտնաբերվել էր զորամասի պահակակետից քիչ հեռու Կրծկավանդակի շրջանում հրազենային մարմնական վնասվածքով։ Նա մահացել էր զինվորական հոսպիտալ տեղափոխելու ճանապարհին։ Մահվան փաստով հարուցվել է քրեական գործ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 110-րդ հոդվածի հատկանիշներով, որն է ինքնասպանության հասցնելը։ Ցայք հեռուստաընկերությունը եւս ցավակցում է Արթուր Մարգարյանի ընտանիքի անդամներին, հարազատներին, ծառայակիցներին եւ կիսում նրանց վիշտը։ Ծնողների այդ զորամասեր ոչ միայն չի խանգարում, այլև օգնում է ծառայությանը, ասել է Պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը։ Նախարարը սա համարում է բանակ հասարակություն կապը խորացնող քայլ։ Սեյրան Օհանյանը ծնողներին ճանապարհելուց տեղեկացրել է, որ հայ-ադրբեջանական սահմանը միջին լարվածության է այս օրերին։ Նախարարը վստահեցրել է, որ զինված ուժերը ի վիճակի են արձագանքել ցանկացած իրավիճակի եւ անհրաժեշտության պահին սառնասիրտ որոշումներ կայացնել։ Կազմ պատրաստ ու բեռնավորված ավտոբուսները այս անգամ բանակ են տանում ոչ թե զինծառայողներին, այլ նրանց ծնողներին։ Պաշտպանության նախարարությունն ու քաղաքապետարանը Հայաստանի հեռավոր զորամասերում ծառայող ժամկետայինների 950 ծնողի ճանապարհում է որդիներին տեսնելու։ Ֆլորա Մնացականյանը 3 ծանր ուղեբեռը հետևերցրել, որդին հատկապես խնդրել է տանել մոր պատրաստած քաղցավենիքը։ Մեր հայկական գաթան, հաճախորին, սիգարետ, նապալյոն եւ փախլավա։
Ժամկետայինների ծնողներին բանակ ուղարկելու քաղաքապետարանի նախաձեռնությունը Տարոն Մարկյանի պատմամբ հաջողվել է, քանի որ տարից տարի մասնակիցների թիվը ավելանում է։ Նախորդ տարի երկու այցելությանը միասին մասնակցել է շուրջ 1100 ծնող։ Այս տարի միայն Գառնան ծնողական զորակոչին է այդքան մարդ մասնակցել։ Եթե 13 թվականին երկու տարվա ընթացքում երկու անգամ ուղեկցեցինք ծնողներին, ընդամենը 1000 հոգի էին, իսկ 2014 թվականին արդեն թիվը կրկնապատկվեց մոտ 2000 ծնող։ Պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը վստահեցրեց, որ ծնողների ներկայությունը զորամասերում ոչ թե խանգարում է ծառայության, այլ օգնում։ Նախարարը սա համարում է բանակ հասարակություն կապը խորացնող քայլ։ Իհարկե չեն խանգարում, այլ ընդհակառակը նպաստում են, օգնում են զինվորական ծառայությանը։ Գիտեք, որ մեր հաջողության գրավականը համագործակցությունն է բանակ հասարակության կապի ամրապնդման շրջանակներում։ Սեյրան Օհանյանը ծնողներին ճանապարհելուց տեղեկացրեց, որ հայ-ադրբեջանական սահմանը միջին լարվածության է այս օրերին, բայց ամբողջությամբ վերահսկվում է զորամասերի հրամանատարների կողմից։ Նախարարը վստահեցրեց, որ զինված ուժերն ի վիճակի են արձագանքել ցանկացած իրավիճակի և անհրաժեշտության պահին սառնասիրտ որոշումներ կայացնել։ Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման բանակցություններին այլ ընտրանք չկա, դա է Հայաստանի սկզբունքային դիրքորոշում, այս մասին հայտարարել է Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Էդվարդ Նալբանդյանը բազելում ԵԱԿ նախարարական հավաքի շրջանակներում պատասխանելով լրագրողների հարցերին։ Այս բավական բարդ իրավիճակը, որ ստեղծվել է ուղղաթիռի խոցման և Ադրբեջանի կողմից սադրանքների հետևանքով, լրացուցիչ քայլեր է պահանջում բարենպաստ պայմաններ ստեղծելու բանակցություններն առաջ տանելու նպատակով։ Ադրբեջանը իր սադրիչ հայտարարություններով, իր գործողություններով չի նպաստում այդպիսի պայմանների ստեղծմանը, դրամագծորեն հակառակն է անում։ Այս շրջանում առաջին հերթին ջանքերը պետք է ուղղվեն բանակցությունների համար համապատասխան գոնե մինիմալ պայմանների ապահովմանը, ասել են նախարարը։ Նալբանդյանը նկատել է, որ ԵԱԿ Մինսկի խմբի եռանախագահող երկրների հայտարարությունների մեջ նշվում է, որ պետք է արագացնել համաձայնության ձեռք բերումը հիմնարար սկզբունքների շուրջ, ինչը հնարավորություն կտա սկսել համապարփակ խաղաղության պայմանագիր պատրաստել։ Ցեղասպանության 100-երորդ տարելիցին ընդառաջ քննարկվել է ճանաչման, դատապարտման և հատուցման քայլերը։ Միջոցառումներն իրենց ուժգնությամբ կտարբերվեն մյուս տարիների միջոցառումներից։ Դրանք ներառում են Լին ցեղասպանության 100-երորդ տարելիցին նվիրված համաժողովը, որին կմասնակցեն բարձրաստիճան պաշտոնյաներ, ցեղասպանության թանգարանի նոր ցուցադրությունը, ինչպես նաև հուլիսին ցեղասպանագետների միջազգային ընկերակցության 12-երորդ համաժողովը, որը կանցկացվի Երևանում։ 2015 թվականն ու ցեղասպանության 100-երորդ տարելիցը Թուրքիայի համար տուգանային հարված կդառնան։ Հայկ Դեմոյանը մեջբերում է թուրք պաշտոնյայի խոսքերն ու շարունակում. Այդ հարվածը երկու գոլով է լինելու։ Մեկ գոլը կարձանագրվի Թուրքիայի պատմության դարպասին, իսկ երկրորդ գոլը կարձանագրվի Թուրքիայի ապագայի դարպասին։ Պահանջատիրությունը 100-երորդ տարելիցի հետ չպետք է թուլանա։ Պետք է առավել ակտիվացնել ջանքերը բարոյական և իրավական հարթություններում, ինչպես նաև հստակ ձևակերպել պահանջները։ Բոլոր վնասները պետք է ճշտի բնութագրել, որովհետև դրանք ճանաչման մաս են կազմում։ Համաժողովի մյուս բանախոսները կոչ են անում չմոռանալ, որ Թուրքիայում գոյություն ունի այսպես կոչված Սևրի ախտանիշը։ Ճանաչումը ցանկալի չէ նաև այն պատճառով, որ դրան կհաջորդեն տարածքային պահանջները և հատուցման խնդիրը։ Նույն Թուրքիայի նախագահներից Սուլեյման Դեմիրելը միշտ նշում էր, որ Սևրից մենակ երկու ժողովուրդ իրանց փայը չեն ստացել՝ հայերը և քրդերը, և նրանք մշտապես ձգտելու են իրանց Հայաստանը։ Չմոռանանք, որ Թուրքիան առ այսօր օկուպացված ապահով Հայաստանի Հանրապետության տարածքի զգալի մասը։ Գլոբալ համայնքը չեզոք է։ Հայոց եղերնը տեղի է ունեցել գերտերությունների թողտվությամբ, որոնց, ինչպես և Թուրքիային, այսօր էլ ձեռնտու է խնդրի սառեցումը։ Հայկ Դեմոյանը կոչ է անում, որ ցեղասպանության ճանաչման, դատապարտման ու հատուցման համար հենց հայերը հետևողական լինեն։ Նրա խոսքով, սա Հայաստանի և Սփյուռքի ազգային անվտանգության խնդիրն է։ Երբեք չպետք է թույլ տանք, որպեսզի մեր հարցերը, համահայկական կարևորության հարցերը դառնան այլ երկրների անվտանգության կամ քաղաքականության մանրադրամ։ Ցեղասպանության 100-երորդ տարելիցի միջոցառումները իրենց ուժգնությամբ կտարբերվեն մյուս տարիների միջոցառումներից։ Դրանք ներառում են ապրիլին ցեղասպանության 100-երորդ տարելիցին նվիրված համաժողովը, որին կմասնակցեն բարձրաստիճան պաշտոնյաներ, ցեղասպանության թանգարանի նոր ցուցադրությունը, ինչպես նաև հուլիսին ցեղասպանագետների միջազգային ընկերակցության 12-երորդ համաժողովը, որը կանցկացվի Երևանում։ Ռումինիայի դեսպանը հայ ժողովրդից ներողություն
խնդրել։ Ռումինիայի պետական լրատվական գործակալության տարածած հայտարարության մեջ ասվում է, որ արտգործնախարարությունը անընդունելի է համարում ցանկացած վարկագից կամ արտահայտություն, որը անհանդուրժող և կարծրատիպեր կտարածի։ Նշեմ, որ բացատրություն տալու համար դեսպանին կանչել են Ռումինիա։ Հայաստանում Ռումինիայի դեսպանը հայ ժողովրդից ներողություն է խնդրել։ Նոյեմբերի 19-ին Հայաստանի ամերիկյան համալսարանում մի ուսանող Սորին Վասիլեին հարցրել էր, թե որն է ավելի կարևոր Ռումինիայի համար՝ Թուրքիայի հետ քաղաքական ու տնտեսական կապերը, թե հայոց ցեղասպանությունը ճանաչելու բարոյական հրամայականը։ Դեսպանը ցեղասպանության ճանաչման բարոյականությունը համեմատել էր միասեռական զույգի բարոյականության հետ։ Ես ցանկանում եմ հայտնել իմ անկեղծ ափսոսանքը, որևէ հետին միտք անգամ չունենալով իմ ասացները ողբերգական իրադարձությունների վերաբերյալ, որոնք հայ ժողովրդին անսահման տառապանքներ են պատճառել անցած դարասկզբին, հայ ժողովրդին վիրավորելու պատճառ են դարձել։ Անհուն ափսոսանքով եմ նկատում, թե ինչպես է մեկնաբանված իմ պատասխանը հարցին։ Ես խորապես ցավում եմ ցանկացած դժբախտ հյուրիմացության համար, որը կարող է ունենալ որևէ հնարավոր ազդեցություն ռումին և հայ ժողովուրդների ավանդական ամուր հարաբերությունների վրա։ Ռումինիայի արտգործնախարարությունը դատապարտել է դեսպանի հայտարարությունը։ Ռումինիայի պետական լրատվական գործակալության տարածած հայտարարության մեջ ասվում է, որ արտգործնախարարությունը անընդունելի է համարում ցանկացած վարկագից կամ արտահայտություն, որը անհանդուրժողականություն ու կարծրատիպեր կտարածի։ Արտաքին գործերի նախարարությունը չի հանդուրժում և չի հանդուրժելու ռումինական դիվանագիտության որևէ ներկայացուցիչ, անկախ նրա զբաղեցրած պաշտոնից, վարկագծի և հռետորաբանության որևէ շեղում, որը կարող է հանգեցնել Ռումինիայի և այլ երկրների երկկողմ հարաբերությունների արժեքների, կանոնների և հիմնարար սկզբունքների ոտնահարմանը կամ միջազգային խնդիրների հարցում ռումինական պետության դիրքորոշման խեղաթյուրմանը։ Դեսպանի հայտարարության վերաբերյալ Civilnet կայքը ծավալուն հոդված էր հրապարակել, որից հետո Ռումինիայի դեսպանը կայքի ներողություն էր խնդրել։ Armen Press-ն էլ հայտնում է, որ դեսպանին բացատրություն տալու համար կանչել են Ռումինիա։ Ով է Հայաստանի Հանրապետությունում Միացյալ Նահանգների նոր դեսպանի թեկնածուն։ Միացյալ Նահանգների Սենատի Արտաքին Հարաբերությունների Հանձնաժողովը հաստատել է Հայաստանի Հանրապետությունում Միացյալ Նահանգների նոր դեսպանի պաշտոնում Ռիչարդ Միլզի թեկնածությունը։ Միլզը Հայաստանը ճանաչում է 90-ականներից։ Խորհրդային Միության փլուզումից հետո Ֆրանսիայում Միացյալ Նահանգների դեսպանատան սկսնակ դիվանագետը վերադարձավ Վաշինգտոն և պետքարտուղարությունում անցավ նորանկախ Հայաստանի և Ադրբեջանի գծով դիվանագիտական աշխատանքի։ Մասնագիտական գործունեության 26 տարվա ընթացքում Միլզն աշխատել է Պակիստանում, Իռլանդիայում, Մեծ Բրիտանիայում և Ռուսաստանում։ Այս տարվա սեպտեմբերին դեսպան նշանակելուց առաջ Միլզին քննել են ամերիկացի սենատորները։ Արտաքին Հարաբերությունների Հանձնաժողովում դիվանագետը հայտարարել է, որ հայ-թուրքական հարաբերություններում առաջընթացի բացակայության պատճառը Թուրքիան է։ Ռիչարդ Միլզը խոսել է նաև հայոց ցեղասպանության մասին։ Խոսելով Ղարաբաղյան հակամարտության կարգավորման մասին, Միլզը վերահաստատել է իր երկրի դիրքորոշումը։ Նրա թեկնածությունը այժմ պետք է հաստատի Սենատը լիագումար նիստում, դրական քվեարկության դեպքում նա կփոխարինի Ջոն Հեֆերնին։ Հրանտ Դինքի մարդասպանո Գյուն Սամաստը հանցագործության հետ կապված խոսել է մինչ այժմ գործում անունը երբեք չհիշատակված երրորդ անձից։ Սամաստը ինքնակամ որպես վկա նոր ցուցմունք է տվել։ 3 ժամ տևած հարցակնության ընթացքում Սամաստը 8 էջ կազմող ցուցմունք է տվել դատախազին։ Հարցակնությունից հետո դատախազ Դողանը լրագրողներին հայտարարել է, որ վկայի ցուցմունքները հետազոտության արժանի տեղեկություններ են։ Ազատություն ռադիոկայանի ադրբեջանցի լրագրող Խադիջա Իսմայելովա ին դատարանը 2 ամսով կալանավորելու որոշում է կայացրել։ Իսմայելովան Բերման է ենթարկվել և հարցաքննվել Ազատլիկ ռադիոյի և Մեդիան TV-ի նախկին աշխատակից Թուրալ Մուստաֆաևային ինքնասպանության հասցնելու գործով։ Մուստաֆաևը հայտարարել էր, որ Իսմայելովայի ճնշումների պատճառով է որոշել վերջ տալ կյանքին։ Ազատություն ռադիոկայանի ղեկավար Նենադ Պեժիչը խիստ քննադատել է դատարանի որոշումը։ Խոսքի և մամուլի ազատության դեմ ադրբեջանական իշխանությունների վարած բռնապետական և ոչ ժողովրդավարական քաղաքականությունից խիստ դժգոհ է մամուլի ազատության հարցի ներկայացուցիչ Դունյա Միչատովիչը։ Միացյալ Նահանգների պետքարտուղարության պաշտոնական ներկայացուցիչ Մարի Հարֆը հայտարարել է, որ պաշտոնական Վաշինգտոնը խիստ դատապարտել է լրագրողի կալանքը և մտահոգություն է հայտնել Ադրբեջանում քաղաքացիական հասարակության վրա Բաքվի ճնշումների վերաբերյալ։ Ադրբեջանցի լրագրողին պաշտպանել են իրավապաշտպան և լրագրողական բազմաթիվ կազմակերպություններ։ Խադիջա Իսմայելովային սպառնում է 3-ից 7 տարվա ազատազրկում։ Ուկրաինայի նախագահ Պյոտր Պորոշենկոն հեռախոսազրույց է ունեցել Միացյալ Նահանգների պետքարտուղար Ջոն Քերիի հետ, որի ընթացքում քննարկել է Դոնբասի խաղաղ կարգավորման հարցերը։ Նրանք մասնավորապես խոսել են Եռակողմ շփման խմբի հանդիպում անցկացնելու մասին։ Առաջիկայում նման հանդիպում անցկացնելու
Հրաժեշտ են նոր լիցք հաղորդելու Մինսկյան պայմանավորվածությունների կատարմանը, ասված է Ուկրաինայի նախագահի կայքէջում տեղադրված հաղորդագրությունում։ Պորոշենկոն հայտարարել է, որ Եռակողմ շփման խմբի նիստը տեղի ունենա անհապաղ Դոնբասի բնակչության հումանիտար խնդիրներին լուծում տալու համար։ Պորոշենկոն ընդգծել է Միացյալ Նահանգների կոնգրեսի ներկայացուցիչների պալատի կողմից 5-7 օրը ընդունված բանաձևի կարևորությունը, որը դատապարտում է Ռուսաստանի ագրեսիան ընդդեմ Ուկրաինայի։ Գրոզնիում հարձակման հետևանքով զոհված ոստիկանների թիվը ներքին գործերի նախարարության նոր տվյալների համաձայն հասնում է 14-ի։ Ուրբաթ օրը Չեչնիայի նախագահ Ռամզան Կադիրովը հաղորդել էր, որ հարձակում գործած բոլոր 11 անձինք սպանված են։ Նրա խոսքերով հարձակումը կազմակերպած անձը Ահմադ Ումարովը գտնվում է Թուրքիայի տարածքում և Ռուսաստանի իշխանությունները պետք է պահանջեն նրա արտահանձնումը։ Մամուլում տեղեկություններ կային նաև այն մասին, որ հարձակման պատասխանատվությունը իր վրա էր վերցրել Ումարովի գլխավորած Իմարա-Կովկաս խմբավորումը։ Եվ մեր թողարկման վերջին երկու լուրը, կենթանիները նույնպես սիրում են ֆուտբոլը, առաջին դեպքը չէր, որ կենթանի է դուրս գալիս խաղադաշտ և դադարեցնում խաղը։ Զավեշտալի դեպք է գրանցվել գրեթե կղզում կայացած հանդիպման ժամանակ, դաշտ ներխուժած այծը փորձել է տեղ զբաղեցնել դարպասում։ Ֆուտբոլիստների և մրցավարի մեծ ջանքերի շնորհիվ կենթանուն դուրս են հանել խաղադաշտից։ Բելեն տեսահողերձով դիմել է երկրպագուներին, խնդրելով չանհանգստանալ իր առողջական վիճակի համար։ Ֆուտբոլի աշկան կիթառ է նվագել, շնորհակալություն հայտնելով իր երկրպագուներին։ Վերջերս Բելեն երիկամների խնդիրներ ունի և վիրահատվել էր։ Հիվանդանոցից դուրս գրվելուց հետո նա դարձյալ հոսպիտալացվել էր վարակի պատճառով։ Այսքանը, մաղթում եմ ձեզ հաճելի հանգստյան կիրակի հաջողություն։